Aslında ze zor ni. Ուրեմն շատ բան իհարկե ունենք սովորելու, ինչպես որ Սուգիքը ասում է, բայց մենք անկան կհասցնենք, ինչքան որ ժամանակ տրամադրեն եւ ուշադիր լինենք։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն մենք պետք է խոսենք մի իրականության մասին, որ շատ ժամանակ մարդիկ դա անտեսում են։ Այսինքն մարդը մինչ անգամ յետմահու էլ խոսում է, նայած ով ինչ է խոսում, թեև ոմանց խոսքը ընդհանրապես լսելի չէ, ինչ-որ կարճ ժամանակի համար է, ոմանք էլ այնպես են խոսել, որ շատ երկար ժամանակ է լսվում նրանց խոսքը, կամ բարի խոսք, կամ չար խոսք, տարբերություն չկա, խոսքը լսում են։ Դրա համար մենք պետք է ուշադիր լինենք, հաճախակի մենք խոսում ենք կարծելով դե խոսեցինք, վերջացավ էլի, էլ հանկարծ որ վատն ենք խոսել, գնաց, անցավ, էլ պրծա, սենց ասած պատասխանատվությունից։ Սակայն Սուրգիկ ասում է, որ հետմահու էլ անգամ խոսքը լսելի է շատերի, նայած ինչ ենք խոսել և ինչքան ժամանակով կլսվի, այդ էլ նորից կախված է, թե ինչ ենք ասել, ինչպես ենք ասել նաև։ Ուրեմն, մենք երբ որ կարդում ենք Սուրբ Գիրքը, հետաքրքիր է, եթե ուշացում դարձրած լինեք, անթատ մեկ էլ ասում է, Մովսեսն ասեց, Եսային ասեց, այն մեկը ասեց, նրանք ֆիզիկապես չկան մեր շուրջը կամ մեզ հետ չեն, բայց ասում է, ասեց, ասում է, հիմա էլ ասում է, նրանք այսպես են ասում, կամ այդպես էլ անգամ արտահայտվում, ինչպես որ հիմա է հնչում, եւ թեև անցալում է, անցալ ժանակով ասեց, ասեց եւ հիմա էլ ասվում է նրանց խոսքը, այսինքն նրանք այնպիսի ծառայություն են արել, այնպիսի դիրք են ընդունել Աստծո առջև, որ նրանց խոսքը անընդհատ ասվում է, ոչ թե ասվել է ու մնում է անցյալում, այլ ներկայում էլ ասվում է, անթատ ասվում է։ Մատթեոսի հայտան 22-րդ գլխին 29 խոսքից վերևում մարդիկ թերը հավատ են, անհավատ են, անգամ շատերը, որ ասում են հարություն չկա, հարություն չկա, բայց ասում են Հիսուսը նրանց պատասխանեց և ասեց, մոլորված եք, որ չգիտեք գրքերը և ոչ էլ Աստծո զորությունը, որտև հարությունը ոչ կին են առում և ոչ մարդի են գնում, այլ երկնքումը Աստծո երեշտակներ նման կլինեն։ Իսկ մեռելների հարությունը առնելու համար չեք արթացել, այն Աստծուց ձեզ ասված, որ ասում է, ուշացում դարձնում եք, բայց այս խոսքը մարգարների բերանով է ասել, ձեզ խոսվածը, որ ասում է հիմա, այսինքն ասում է, հիմա է ասում, խոսված խոսքը կամ ասված խոսքը անցյալում և հիմա էլ նույն անցյալի խոսքը, ոչ թե միայն մնացել է անցյալում, այլ հիմա էլ ասում է։ Եվ ինչ ասում, ես եմ Աբրահամի Աստվածը և Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը, Աստված մեռելների Աստված չէ, այլ կենդանների։ Եվ ժողովուրդը լսելով զարմանում էին նրա վարդապետության վրա։ Իսկ ինչ էին զարմանում նրա վարդապետության, հենց այդ քերականական իմաստները հասկանալով էին զարմանում։ Ինչպես մեկնեց, հետաքրքիր է, որ հիմա էլ նրանք կան, Աբրահամ, Իսահակ և Հակոբ։ Եվ իհարկե նրանց խոսքն էլ է մնում, Աբրահամի հետ կապված ուխտը մնում է, Աստված ուխտ է կապել Աբրահամի հետ, որպես ողջ անձնավորության հետ, և այդ ուխտը մինչև այսօր գալիս է, որը կապված է Աբրահամի և Աստծո միջև, որպես թե երկու, ասենց ասած, կենդանի անձնավորություններ։ Եբրայեցիների 11-րդ գլխում Հաբելի համար ասում է 4-րդ խոսքում, 11-ի 4-ից ասում է, հավատքով Հաբել Կայինից ավելի լավ պատրաստ մատուցեց Աստծուն,
որով վկայություն ընդունես, թե արդար է։ Երբ որ Աստված նրա պատրաստների վրա վկայություն տվեց, որ նրանով տակավին հիմա այլ խոսում է թեպետ եւ մեռել է։ Ֆիզիկապես մեռել է, բայց նա արածը դեռ խոսում է։ Ուշացում դարձնում եք, որ մարդու գործերն էլ խոսում, հենց Հաբելին է սա ասում, այսպիսի գործ արեց եւ այդ գործով խոսում է մինչեւ հիմա։ Մինչեւ հիմա խոսում է։ Մաթեոսի ավետարանում ինչ ասում նորից տիրոջ խոսքը, ասում է 5-ի 5-րդ գլխում է գրված, ուրեմն 5-ի 16-ում, եւ ինչ ասում, այսպես լուսավորեց ձեր լույսը մարդկանց առաջին, որ ձեր բարի գործերը տեսնեն եւ փառավորեն ձեր Հորը, որ երկնքում է։ Երբ փառավոր է, հանգարց դու գնացել ես եւ մի որբի որբևայրու ողորմություն ես արել։ Իհարկե մարդը չպետք է անի իր ողորմությունը ցուցադրելու համար, բայց մարդ է։ Շատ ժամանակ Հիսուս ասում էր, գնա ոչ մեկի մի պատմիր, ինչ որ հարցեր, որ բժշկություն է անում, իսկ նրանք Հիսուս ասի չասի գնում պատմում էին, չեն կարողանում լռեին, որ ես ողորմություն ես, ինչ անձնավորություն է ինձ համար արել։ Կարող են այդ ժամանակ մարդիկ փառավորել, թե չէ։ Ուրեմն Տեր Հիսուսի ասածը սա է, որ մարդիկ, երբ որ տեսնեն ձեր բարի գործերը եւ փառավորեն ձեր Հորը, որ երկնքում է, նշանակում է, երբ որ այդ գործից տեղեկանան, իմանան, կամ թեկուզ այո, աչքերով էլ տեսնեն, ականջով լսեն, որևէ ձևով իմանան եւ այդ բարի գործի համար ասեն փառք Աստծուն, այդ մարդու լավ արած գործերի համար, կամ գործերի լավ գործերի համար, որ արեց։ Ուրեմն այո, երբ որ մարդը բարի գործ է անում, միայն այդ պահին, ասենք օրինակ արել է այսինչ թվի 1960 թվի այսինչ ամսի, այսինչ օրը, միայն այդ օրվա օրը չի, որ Աստված պետք է փառավորվի, քանի այդ գործը պատմվի, Աստված պիտի փառավորվի։ Մենք շատ ժամանակ ասում ենք փառք Աստծուն այս գործի համար, այդ ինչ լավ գործ արեց այն մարդ, Աստված ասենք Աբրահամի միջոցով, այսինչ լավ գործ արեց օրինակ այսինչ մարդու միջոցով, այսինչ լավ բան գրեց, գրել տվեց Աստված Դավիթի միջոցով մոտ 3000 տարի առաջ, Պողոսի միջոցով այսինչ լավ բան ասել, փառք ես Աստված, ասենք իրոք փառավորում ենք Աստծուն ամեն լավ բանի համար, անկախ դրանց այդ լավ բանը երբ է կատարվել, բայց կարևոր չի, թե երբ է կատարվել, կարևոր հիմա էլ այդ գործ ինձ համար օգտակար է, երբ որ լսում եմ, եւ հիմա էլ այդ գործը փառավորում է Աստծուն։ Դարեր առաջ կատարած գործը փառավորում է, միայն սա համար չի, որ Աստված ասի, նույն օրը որ տեսավ, փառավորես, փառավորես, դրանից հետո էլ չեն փառավորելու, օրինակ, այդպես չի։ Գործ կա, որ ասեցի, խոսում է ետ մահու, խոսք կա, որ խոսում է ետ մահու, երկար ժամանակ մարդ չկա, Հաբելը երբ վանից չկա, համարյա, դե ասենք այս տարիների հետևից չենք ընկնումի, տասնակ տարիների հետևից, մոտավորապես 6000 տարի առաջ մի գործ է արել Հաբելը, բայց ասում է, մինչև հիմա էլ խոսում է նրա գործը, նա այդ բերած արած զոհը, որպես հավատքի գործ։ Եվ նրա արյունն էլ միջև մա խոսում է, գործեր կան, որ անընդհատ վարձք են բերում։ Լավ գործի արել մարդը անընդհատ ինչքամ հիշատակվում է, ինչքամ այդ գործի պատճառով մարդիկ ապաշխարում են, ասենք պատկերացրեք ապաշխարից մեկ մարդ, գիտեք, որ դրա համար Աստված վարձահատույց է, որ դու պատճառ դարձել մարդ ապաշխարեց, պատկերացրեք, դու մի գործ ես արել, որ անդհատ պատմվում է, եւ մի տարի հետո պատմվեց քո գործը, նորից վարձք ավելացավ, նույն գործը տեսնում եք, անդհատ վարձք է ավելացում, ինչի նման է սա շրջապատում այսօրվա, ինչի նման է, մարդը ինչ-որ մի լումա է դրել մի գործի մեջ, այդ գործը մնում է եւ անդհատ տարեստարի եկամուտ է բերում, հա, այդ գործի նման է։ Եվ մարդու բարի գործերն էլ կարող են
Եկամտ աբեր լինել ամբողջ ոչ թե կյանքի ընթացքում, անգամ հետ մահու ասեցի, քանի որ կպատմվի, եւ քանի որ փառք կբերի Աստծուն, եւ քանի որ հետևանք բարի հետևանք կթողի մարդկանց կյանքում, նմանապես չար գործերն են։ Հովանես առաքյալը մարդկանց մղում է աղոտքի, այսպիսի հետաքրքի արտահայտություն է անում, որ նորից խոսում է ապագայի մասին, ասում է, եթե մեկը տեսնե իր եղբորը, որ մեղանչել է, այնպիսի մեղքով, որ դեպի մահ չէ, թող խնդրե և Աստված կյանքը տա նրան, այսինքն նրան, որ մեղանչել է, որ դեպի մահ չէ, շեշտում է, մեկ անգամ շեշտեց, երկրորդ անգամ էլ շեշտեց, ասում է, եթե եղբայրը մեղանչել է այնպիսի մեղքով, որ դեպի մահ չէ, թող խնդրե, ուշացում դարձմեք ինչ բացահայտում է անում, ասինքն շեշտում է, որ նրա համար խնդրել, որի գործ դեպի մահ չէ, և ասում է, Աստված կյանք կտա նրան, այսինքն նրան, որ մեղանչել է ոչ թե դեպի մահ, կամ մեղք, որ դեպի մահ է, նրա համար ես ասում եմ, նրա համար ես չեմ ասում, որ խնդրես, երրորդ անգամ չէ, շեշտեց, մահ դեպի մահ, մեղք դեպի մահ, այսպիսի իրականություն գոյություն ունի, բայց հարցը սա է, որ նաև չար գործերն էլ հատուցում ունեն, անգամ մահ, մահ վարձքը կստանում, ասում է, մեղքի վարձքը մահն է, այսինքն կա, հիմա արդեն ուրիշ բան է խոսում, ընդհանրապես մեղքի վարձքը մահն է, Ադամից սկսած, այս ժամանակներից սկսած, սակայն հիմա ուրիշ բան է ասում, ոչ թե մեղք կա, որ մահ չի բերում, բոլոր մեղքերն էլ, եթե թողություն չլի մահ է բերում, ուղղակի այստեղ խոսում է Քրիստոսի արյան ներման մասին, կամ ընդհանրապես Քրիստոսի արյունը շատ թանկ է, սակայն ինչու մեղք կա, որ ներում չի կարող ստանալ այդ մարդ հետ մեղքի պատճառով, այստեղ չի խոսում, որ որոշ մեղքեն էր միայն մահացու, ուրիշ ֆոնի տակ, որ նայենք, բոլոր մեղքերը մեղքի վարձքը մահն է, անգամ այն մեղքը սուբյեկտիվ ասում, որ Ադամի մեղքի պես էլ չի մեղանչը մարդը, սակայն այստեղ կարելի ասել, սա է ասում, որ ընդհանուր տեքստը նայում ես, առաքյալը սա է ասում, եթե մեղանչել է, խնդրեք և Աստված կյանք կտա, այսինքն ներում կտան, թողություն կտա, բայց մեղք կա, որ թողության հնարավորություն չունի մարդը, թողության հնարավորություն չունի, օրինակ ասենք տեսել ենք նման մարդիկ, չենք դատում, բայց ասենք սենց մտածում ենք, արդյոք այսպես չի, որտև դատելուց շատ զգուշանում ենք, օրինակ մարդը հանկարծ պատճառ դառնա մեկի գայթակղության, մարդը գայթակղվի, և ինչ որ դեպք պատա, այդ գայթակղված մարդը մեռնի, գայթակղված մարդը մեռնի, այսինքն վերջացավ, սյան էլ հնարություն չունի, մեռել է, հնարություն չունի ապաշխարի ու փրկվի, բայց արունը ոչ թե միայն իր վրա է, Եզեկիելի մարգարության մեջ ասում է, ոչ թե մարդը մեղավոր ինքն իր արյան պատասխանը կտա, այլ նաև դու էլ, ասում է, Եզեկիել, եթե չզգուշացնես, եթե առավելև, եթե մեկը պատճառ դառնա նրա Աստծուց հեռանալուն, վայն նրանց, ասում է, որոնք որևէ մեկին գայթակղեցնեն, հեռացնեն ինձանից, ճշմարտություն, հիմա ես մարդը գայթակղեցնել է այն մյուս մարդուն, այն մյուս մարդն է մեռել է, լավ, ես գայթակղեցնողը, ինչ պիտի անի, որ ես մարդուն կորուստից հետ բերի, որ իր մեղքը թողվի, ինչ պիտի անի, ոչ մի բան էլ չի կարանի, այսինքն նա մի մեղք գործեց, որ էլ հնարավորություն չկա այդ մեղքը ներվի, դա համար համարցակ շատեր, որ մեղանչում են, վտանգավոր է, նարոր է մահացում մեղք անես, կամ Սուրբ Հոգու դեմ հայությունը չէ, նորից մահացու է, միայն Սուրբ Հոգու դեմ առած մեղքը չի, որ մահացու է,
Հենց ասեցի, մարդու կործանման պատճառ դառնաս, եւ այդ մարդը չի կարող հետ գալ եւ ապաշխարել։ Ինչպես կլինի այդ գայթակղեցնողի վիճակը, այսինքն այդ մեղքն էլ է մահացու։ Եվ ուրեմն այո, կա գործ, որ այո, էլի վարձք է բերում, բայց պատժի վարձք։ Փորձանքի վարձք է բերում։ Ուրեմն մենք պետք է զգուշ լինենք, ինչ ենք խոսում, ինչ ենք գործում։ Մեկ է տեսնում ես, որոշ գերդաստանի մեջ մարդը չի կարում ապաշխարել, որտեղ ինչ ասում, իմ պապս կամ իմ պապուս պապը էսպես ասէ, ինչ որ մի քարա ցույց տվե, ասէ, «Էսի մեր ցեղի, մեր ազգի սուրբն է»։ Սրանից դեռ չքաշեք, այսինքն Հավիտյան կապել այդ կուրքի հետ, ինքը մեռ է գնացել, բայց մարդիկ նրա ասացի պատճառով դեռ չեն քաշում այդ կուրքից։ Նա է ասել եւ ասում է չար բան։ Նշանակում է այդ քո պապը կամ իմ պապը, ասենց համարենք, եթե այդպիսի պատվիրան է թողել մեզ, այդպիսի ճանապարհ է թողել մեզ, իր մեռնելով իր վարձքը չի վերջացել։ Որտեղ նա դեռ, նրա խոսքը դեռ երկրի վրա առաջնորդում է, դեռ մարդկանց չար գործերի է մղում, կրապաշտության է մղում, եւ նրա պատիժների ցուցակը դեռ ավելանում է, եւ տիրոջ գալստյան, մինչեւ տիրոջ գալուստը այդ չնաց խեղճ մարդ է, բայց պատժի ենթակա է արդեն։ Նրա վրա դեռ ավելանում է չարիքը։ Ավելի երան են մարդու, որ մեռավ, ընդհանրապես հիշատակ չթողեց ոչ խոսք, ոչ գործ, որ նրա չար գործերին հետևեն կամ խոսքերին, քան են մարդուն, որի փր փառավոր մարդը դարերով հիշվում է, կամ ազգերի մեջ, մեկ տեսնում ես մի չար մարդու ասածը, հիշում են, կրկնում են, գրականության մեջ են դրել, հիշում են այդ մարդը, չկա, բայց նրա վրա դեռ չարիքը գալիս է։ Հլը նա վարձքի չափը վերջացած չէ։ Մարդ կա մեռավ, նա գործեր նրա հետևից գնացին, այդ գործերով որոշված է արդեն չափը, բայց մարդ կա մեռել է, բայց նա գործ դեռ շարունակվում է, դեռ նա հիմք է դրել իր գործին, որ հետ մահու էլ իր գործ իրենից հետո շարունակվի։ Իհարկե բարի գործերի մասին էլ խոսեցի, թե բարի թե չար, մարդիկ հիմք են դրել հետ մահու էլ նրանց գործը, նրանց խոսքը դեռ հետևանք է թողնում, դեռ պտուղ է տալիս, մարդ է սպանում կամ ապրեցնում, եւ նրանք պատասխան կտան։ Շատեր ասում են՝ մեր պապերը, մեր պապերը, քո հետ եղտոտ չար պապին, եթե խղճում ես, շուտ դրանից կդրվի, դու էդի լավություն ես անում քո պապուն։ Ատելության խոսքը ցանել հարևանի նկատմամբ, բարեկամի նկատմամբ կամ ազգերի նկատմամբ, եւ այդ խոսքերը գալիս են ատելությունից, գալիս է կռիվ, արունահեղություն, եւ հիմքում ընկած են այսպիսի մարդկանց կոչերը։ Եվ դեռ նրանց վրա բարթվում է մեղք, բարթվում է արյուն։ Դա համար սա է ասում, այնպես ապրեք, որ հետ մահու էլ ձեր համար բարի վարձք կա, ոչ թե չար վարձք, ոչ թե պատիժի կուտակում լինի, այլ բարի վարձքի կուտակում լինի ձեզ համար։ Դու կարող ես մի գործ անել, որ հետ մահու էլ ձեր թորները, ծորները կամ շրջապատը կամ օտար մեկը լսելով ձեր գործը կամ ձեր ասածը որևէ կերպ փառավորի Աստծուն, որ երկնքումն է, եւ համարի, որ քո երկրից գնալով հանդերձ քո բարի վարձքը, վարձքի չափը չի վերջանում, հլը կուտակվելու է, ինչ այնքան ժամանակ, քանի այդ քո խոսքը կազդի, քանի այդ քո կամ գործը հիշատակվի եւ այդքան ժամանակ վարձ կբերի։ Երբ որ մոռացվեց քո արածը, բարի գործը կամ խոսքը, արդեն դադարեց վարձ կբերելուց։ Տերը ձեզ օրհնի, ձեզ պահի։ Ուրեմն կաղոտ կանենք, նորից առիթ է, անգամ որ մարդը լսում է
Այո, այստեղ արդեն վախ ունեմ ես հիմա։ Ես համ խոսում եմ, համ էլ ինձ վրա վախ կա, Աստծո վախ։ Ակամա թե ոչ ակամա մարդ ուզում է խոստովանվել։ Տեսնեմ ինչ եմ արել, ինչ եմ Տեր Աստծոս խոսել, քանի դեռ դրանք վատ հետևանք չեն թողել, մահացու հետևանք չեն թողել, խոստովանեմ, որ Աստված ինձ ների։ Մաքրի նաև խնդրենք, որ Աստված դու ինձ այնպիսի կյանք տուր, այնպիսի խոսք տուր, որ միայն բարի հետևանք թողի, Տեր Աստված ինձ վրա պատիժ չբերի, ոչ իմ խոսքը, ոչ իմ գործը։ Համաձայն եք, ուրեմն աղոթք անենք։